Մեծ Բրիտանիայի Արտգործ նախարար Բորիս Ջոնսոնն ասել է, որ Սոլսբերիում հայր և դուստր Սկրիպալների թունավորումը սթափեցրել է աշխարհի կառավարություններին։ Դրանք ալևս չեն կարող աչք փակել Մոսկվայի արարքների վրա։ Աշխարհը վերջապես հասկացել է, թե ում հետ գործ ունի։ Ռուսաստանի պետությունը հատել է մի սահման, որը թվում էր չի կարելի անցնել։ Եվ հիմա տարբեր երկրներից արտաքսում են ռուս դիվանագետներին։ Դա ցանկությունը ուղղել սխալը, ասել Ռուսաստան հերիք է, վերջ։ Այսօրվա դրությամբ արդեն 22 պետություն է ընդունել ռուս դիվանագետներին արտաքսելու որոշում։ Ահա ցանկը. Բրիտանիան 23 դիվանագետ է վտարել, Կանադան 4, եւս 3-ին աշխատանքի տեղավորելու դիմումները մերժվել են։ Ուկրաինան 23, Գերմանիան, Ֆրանսիան, Լեհաստանը 4-ական, Չեխիան եւ Լիտվան 3-ական, Իսպանիան, Հոլանդիան, Դանիան, Իտալիան, Ալբանիան, Ավստրալիան 2-ական, Հունգարիան, Շվեդիան, Խորվաթիան, Ռումինիան, Ֆինլանդիան, Նորվեգիան, Էստոնիան, Լատվիան եւ Մակեդոնիան 1-ական։ Ռեկորդը սահմանել է Ամերիկայի Միացյալ Նահանգները, որի նախագահ Դոնալդ Թրամփի ընտրության հետ Ռուսաստանի քաղաքական շրջանակներում ժամանակին մեծ հույսեր են կապել։ Վաշինգտոնը հայտարարել է 60 դիվանագետի վտարելու մասին, ընդ որում նրանցից 12-ը մակում հավատարմագրված դիվանագետներն են։ Speaker Ryan, thank you so much for joining us today. My pleasure, thanks for having me. Միացյալ Նահանգների ներկայացուցիչների տան խոսնակ Փոլ Ռայանը երեկ Պրահայում ազատության կենտրոնակայանում ասել է, որ դիվանագետների զանգվածային արտաքսումը ճիշտ որոշում է. Այս կոնկրետ գործում ապացույցները հստակ են, կարծում եմ բրիտանացիները շատ պարզ են ներկայացրել իրենց խնդիրը։ Դա մի բան է, որ ռուսները վաղուց են անում, հիմա էլ արել են, եւ դա չի կարելի հանդուրժել։ Դա մի բան է, որը քաղաքակիրթ պետությունները չեն անում։ And done in solidarity with our great allies in Great Britain, and I'm pleased to see other European nations join suit. Ռուս նախկին լրտես 66-ամյա Սերգեյ Սկրիպալին եւ նրա 33-ամյա դստերը Յուլիային մարտի 4-ին թունավորել են նովիչոկ տեսակի նյարդապարալիտիկ նյութով։ Լոնդոնը պնդում է, որ դա սպանության փորձ էր եւ պատասխանատուն հենց Կրեմլն է։ Ռուսաստանը կտրականապես հերքում է թունավորման հետարնչությունը։ Մոսկվան հայտարարել է, որ առաջիկա օրերին կընդունի համարժեք հայելային պատասխան։ Անպայման կպատասխանեմ, չկասկածեք, նման լկտիություն ոչ ոք չի հանդուրժում։